գոնե վերջին հատվածը տեղի ունեցել հանրության աչքի առաջ, այսինքն որևէ բան չկար, որ հանրությունից պակաս լինի, այն շտապողականությունը, այն մյուս ինչ որ ցուցաբերում էր դատարանը, ինձ ահար միանշանակ էր նման ելքը, բայց ես միջևեր դատարանին հնարավորություն էի տվել իրականում արդարադատություն իրականացնել։ Սա կրկնում եմ, իմ դատավճիռը չի, սա մեր երկրի արդարադատության հիմքից եւս մի քար հանելու ճանապարհին կատարված քայլ է։ Եվ այս դատարանում արդարադատություն չի իրականացվել, այս դատավորը կեղծ դատավոր է իր ամբողջ էությամբ։ Եվ երբ որ դատավորը նիստում սկսում է քնել, ապա մոտավորապես քնածել կարող եմ այսպիսի վճիռ կհասնեմ, կարող ենք մոտավորապես այդ պնդումը անել։ Անհաղորդ էր ամբողջին, ամբողջ պրոցեսին, իրեն պրոցեսը հետաքրքիր չէր, ինքի սկզբանը գիտեր ինչ որոշում է կայացնելու, և տասնյակ իրավունքների խախտումը, երկար ճառերը, հիմնավոր ճառերը, բոլոր փաստարկները խոսում էին հենց այն մասին, որ եւ սրանց ընդառաջ ընդմիջելը, ժամի 9-ին նիստեր դնելը, առավոտից երեկո նիստեր անելը, սա նշանակում է մի բան, որ ինչ որ վատ բան է սպասվում Հայաստանին, որին մասնակից պետք է լինի սահմանադրական դատարանը, ուրիշ բանի մասին չէ սա, եւ սրա մասին ես խոսել եմ դեռևս 2020 թվականին։ Ինչ առաջիկայում բոլորիդ պատկերացնում եք, ինչ առաջիկայում կերևա, կտեսնեք թե սահմանական դատարանը ինչ է անում, ընդհանրապես իմ հետ կապված ամեն ինչ հենց դրանով է պայմանավորված, բողոքելու ենք թե չէ, բնականաբար բողոքելու ենք, եւ կրկնում եմ, չենք նաեւ չի, որ այստեղով մենք ավարտեցինք եւ վերջ, այլևս ոչինչ չունենք անելու, եւ վերաքնիչ եւ վճռաբեկ, այսինքն այն տասնյակ միջազգային դատարան, մեր մասնակցության միջազգային դատարանի որոշումները, որոնք ես մատնանշում էի, անհաղորդ էր դատարանը, դատարանը քնած էր եւ չէր լսում այդ ամբողջին, ինքը ընդհանրապես չէր լսում, եւ ամենայն հավանականությամբ, եթե նաեւ վերջին իրադարձություններին հետևեք, հենց 168 ժամի կանխատեսումները, որ գործի բաժանում, այս քննության առաջացում եւ այլն խոսում են բացառապես մի բանի մասին, որ դատավորը չեր որոշում, թե ինչ անել։ Վերջին նիստին ակնհայտ դարձավ, դա 5 րոպե անոց ընդմիջում հայտարարեց, որպեսզի դատախազը ճշտի այն մյուս նիստին գնում է, թե չէ, ինքը հետ վերադարձավ 35 րոպե հետո։ Միանշանակ է ինձ համար, որ բոլոր մնացած նիստերը հետաձգելը, բոլոր, ասենք հանրային պաշտպան ներգրավելը, դատախազ, ասենք այլ իր մնացած բոլոր նիստերը հետաձգելը խոսում են այն մասին, որ ես իրենց համար այսպես թիրախավորված եմ, ես իրենց համար պետք է ցանկացած դեպքում ինչ որ կերպ մեղավոր ճանաչեի։ Ես դրա մասին բարձրաձայնել եմ, նորից եմ բարձրաձայնում, ես որևէ հանցավոր արարք ոչ միայն չեմ կատարել, հա, այլ ամբողջ նիստի ընթացքում ինչը ձուս լուսաբանվել է, ինձ որևէ հանցավոր արարք չի վերագրվել։ Այն ենթադրությունների, այսպես ասեմ, հա, կանացի կամ տղամարդու բամբասանքների, խորհրդ ցարքով Արտաշի, Հիվանդ Վալոդյայի երևակայության արդյունքներով, ասենք են դատարանը որոշեց դրանց վրա հիմնվել։ Ինձ համար միանշանակ է, հա, մի տարի հետո, 6 ամիս հետո, 2 տարի հետո, 5 տարի հետո դուք այս բովանդակությամբ օրինական ուժի մեջ մտած դատավճիռ գոյություն չի ունենալու։ Այսքանը, շնորհակալություն, ստեսություն, վերջ, շնորհակալություն, ստեսություն, այլ հարցեր։